Տեառնընդառաջի տոնը առանձնակի ջերմությամբ ու համախմբվածությամբ նշվեց Տավուշի մարզի համայնքներում։ Սիրահարների տոնի առիթով բոլորիս շնորհավորում եմ։ Շնորհավորում եմ մեր նորապսակներին, ցանկանում եմ իրենց այսօրվա նման մինչև իրենց կյանքի վերջ սիրահարված լինեն իրար։ Տոնը ներառված է ոչ նյութական մշակութային ժառանգության արժեքների ցանկում, այն ապրող ու շարունակվող ավանդույթ է, որը դարերից եկող խորհուրդն է փոխանցում նոր սերունդներին։ Տեառնընդառաջը կենտրոնանում է նորապսակների շուրջ, կարևորելով հայկական մշակույթում նորաստեղծ ընտանիքի հանդեպ համընդհանուր հոգատարությունն ու աջակցությունը։ Այն նոր կյանքի, հույսի և ընտանեկան ջերմության խորհրդանիշն է։ Տավուշում ընտանիքի արժեքը նույնքան հիմնարար է, որքան անվտանգ ու խաղաղ հայրենիքը։ Տոնի առթիվ Արծվաբերդի մշակույթի տան բակում հավաքվել էին գյուղի բնակիչները։ Տոնական խարույկի շուրջ հատկապես ուշադրության կենտրոնում էին նորապսակ զույգերը։ Տեառընդառաջը ըստ ինքը հենց բառը, ոնց մեզ բոլորիս հայտնի է, նշանակում է նաև Տիրոջն ընդառաջ, իսկ Տիրոջը ընդառաջ գնում ենք ոչ միայն մենք մարդիկ, այլ հենց ինքը բնությունը, հրաժեշտ ենք տալիս ձմռան վերջին ցրտաշունչ օրերին և պատրաստվում ենք դիմավորել գարնան ծաղկառատ օրերը։ Այս տարվա տրնդեզը մեր գյուղի համար, համայնքի համար յուրահատուկ էր և տարբերվում էր նրանով, որ գյուղում ունենք շատ ուրախալի փաստ, ունենք 7 նորապսակ զույգեր։ Մեծ ուրախություն է գյուղի համար, համայնքի համար, պետության համար, որովհետև ամուր պետություն ունենալու համար պետք է ունենանք ամուր ընտանիք։ Ավանդույթի համաձայն, երիտասարդ զույգերը պտտվում են կրակի շուրջը և ձեռք ձեռքի տված ցատկում խարույկի վրայով, հավատալով, որ կրակի մաքրող ու լուսավոր ուժը իրենց ընտանիքներին կբերի ջերմություն, ամրություն և երջանկություն։ Օրվա խորհուրդը սահմանամերձ համայնքներում կրկնակի արժեք է ստանում։ Այստեղ ապրող մարդիկ առավել խորությամբ են գիտակցում, որ ամուր ընտանիքն ուժեղ ու կայուն պետության հիմքն է։ Մեր նորապսակ զույգերին ես կմաղթեմ ամենակարևորը, որ իրանք իրենց շատ սիրեն, իրար հարգեն, ունենան ամուր հիմքերով ընտանիք, իրենց ընտանիքներում շատ զավակներ ծնվեն, նորածիններ ծնվեն, մենք էլ կողքից տեսնենք ու ուրախանանք։ Տեառնընդառաջի խարույկի լույսի ներքո նորապսակները միմյանց խոստացան սիրել ու պահպանել իրենց ընտանիքները, իսկ համագյուղացիները նրանց մաղթեցին խաղաղություն, համերաշխություն և լույսով լի ճանապարհ։